Կ գազանի ինքնությունը բացահայտված է եւ զալմացական հարցնում էս որ գազանի, որ տեսակի եւ արդյոք միջի՞մա բացահայտվա չէ հիմա նոր բացահայտվեց։ Խոսքը անտարուն բնակվող գազանի մասին չէ, այլ այն գազանի, որ որի մասին գրված է Սուրբ Գրքի մեջ։ Եվ այդ գազանը Անձնավորությունը massնավորաբար նշում ենք, որտեվ բազմաթիվ սղալ ուսուսուններ են կատարվում այս սուղությամբ։ Ժամանակի եւ իրավիճակների ելումով กազանի ինքնության մասին խոսելը դարձել է անգլերենով ասած hot topic։ Եթե ոչ բառացի թարգմանենք, խիստ Սпасваць մյութը որ პარզաբանումների կարիք ունի։ Մեզ համար միակ առածքային մյութը հանդիսանում է Տեր Հիսուսի անձը եւ նրա կատարած փրկության գործը։ Սա միան նշանակ։ Այնուամենայնիվ սուր գրքում բազմաթիվ մյութեր կան, որոնց մասին պետք է որ բացատրություններ տրվեն, անհրաժեշտ են, սրանք արծածվեն, ապագայում սпасվող իրադարձություններ։ Այնպիսի պատմական ժամանակներին մեջ են ապրում, որ ապագան բոլորին է հետաքրքրում, ինչեր պիտի տեղի ունենան։ Այսով է մեր քննարկման վնաբանը հայտնության 13-րդ գլուխն է։ Տև նյութը ամբողջացնելու համար մի քանանք կան պիտի դիմենք Դանիելի մարգարության։ Ուրեմն, աղջանաբանական նյութերից Escatologia, հայտնություն 13-րդ գլուխ 1-ից 18 համարները։ Երկու ğazաններ։ Եվ տեսաւ որ ծովից մի ğazաներ ելնում, նա ուներ 7-ը գլուխ եւ 10 եղջյուր նրա յեղջյուրների վրա կար 10 խույր իսկ նրա գլուխների վրա հայհոյալից մի անոն եւ այն գազանը որին տեսան նման էր խովազի իսկ նրա ոդքերը նմանային արջի ոդքերի եւ նրա բերանը արյոցի բերանի եւ վիշըփը նրան տվեց իր զորությունը իր գաղը եւ մեծ իշխանություն գազանի գլուխներից մեկը մահացու վիրավորված էր բայց նրա ಮಹոց werke-ը առուցանում էր եւ ամբողջ երկիրը զարմացավ գազանի վրա քանի որ վիշապը տվեց նրան իս թակավրությունը եւ երկրպագեցին վիշապին որ իր իշխանությունը տվել էր գազանին եւ ասացին ով է նման այս գազանին կամ ով կկարողանա կրվել դրա դեմ եւ նրան տրվեց բերան խոսելով մեծ մեծ բաներ եւ հայհոյություն Եվ 42 ամիս նրան իշխանություն տրվեց։ Եվ նայր Բերանը Հայոյանքով բացեց Աստու뎀 եւ Հայոյեց նրանոն նրա, նրա խորան եւ երկնային բնակավայրը։ Եվ նրան իշխանություն տրվեց բոլոր ազգերի եւ լեզուների ու ժողովուրդների վրա, որเปզի նրան երկրպագեն բոլոր նրանք, որ բնակվում են երկրի երեսին եւ որոնց աստունները աշխարի սկզբից գրված չեն մορտված գարան կյանքի գրքում ովքեր ականջուն են լսելու թող լսեն կան զոմանք որոնք պիտի ģերեվարվեն կամ ոմանք որոնք սրով պիտի մեռնեն եւ կան ոմանք որոնք ինքնասպամ պիտի լինեն այստերը հասարphերի համբերությունը եւ հավատը Եվ տեսա մի ուրիշ գազան, որ ելնում էր երկրից եւ ուներ երկու եղջյուրներ, նման գարան եղջյուրների, եւ խոսում էր ինչպես վիշապը։ Եւ նա առաջին գազանի ամբողջ իշխանությունն էր իգործ դնում նրա առաջ, եւ ստիպում էր որ երկին ու նրա բոլոր բնակիցները երկրպագեն առաջին գազանին, ինչեւ որ արուղչանա նրա մահացու վերքը։ Եվ բազում նշաններ էր կատարում ու երկնքից կրակ երիչեցնում երկրի վրա մարդկանց աչկերի առաջ եւ մոլորեցնում էր երկրի վրա բնակվողներին այն նշաններով որ թույլատրված էին որ նա կատարեր գազանի առաջ։ Երկրի բնակիցները նրան ասացին Գերտիր արձան այն գազանի, որ կենթանի մնաց սրի վերկերից և նրան իշխանություն տրվեց որเปզի շունչտա գազանի արձանին որ արձանը խոսի եւ երկրի բոլոր բնակիչները երկրպագեն նրան իսկ ով չերկրպագի գազանի արձանին նրան սպանի եւ ստիպի բոլորին փոքրերին եւ մեծերին հրոսներին եւ աղքատներին ազատներին ու цаրաներին որ դրոշմ դնեն նրանց աչ ձերքի եւ ճակատի վրա Եվ ոչ ոք չկարողանա գնել ու վաճառել, եթե չունենա գրի դրոշմը եւ գազանի անունն ու նրան վնթիվը։ Այստեղ է, ահա իմաստությունը։ Ով ፈልկունի, թո խաշպի գազանի թիվը, որ մարթու անվան թիվը եւ նրա անվան թիվը այս է՝ 666։ Հենց սկզբից ասենք այս իրադարձությունները պիտի ծավալվեն մեծ նեղության շրջանin հայտնության 6-րդ գրքից մինչև 18-րդ գլուխները իրենց մեջ բառնակում են մեծ նեղության շրջանի իրադարձությունները ուրեմն կարդացինք ծովից գազան ելավ եւ վստահաբար հարցումներ պիտի լինեն որ ո՞ր մեք ծովից Արդյոք միջեկրական թե Սև ծովից ինչ պիտի հասկանանք ազգերի միջից մեկը ելավ, գազան կոչվեց։ Սա սատանայի որդին է, անգլենով ביստ հունարեն թերիոն։ Գազանի անն հակաքրիստոս է, անթայքրիստ, բայց հայլնում նշվում է ներ։ Ինչու? Առաջին դարում ռոմացի Արիանարբու կայսր կար Ներոն անունով։ 54-ից մինչև 68 թվականները Քրիստոսի թվարկության իշխանության գլուխը ըեղել եւ հազարավոր քրիստոնյաների տանջամահ է արել։ Ուրեմն հակաքրիստոսին կնքել են Ներ անունով Ներից եկած։ Իդեպ Ներոն Անունը եբրայերեն երբ որ գրվում է, եւ այդ տառերը թվային վերցանում են կատարում եւ գումարում են այդ տառերը, ստանում ենք 666։ Հովանես Արաքյալը իր ընդհանրական թղթերում 4 անգամ Ներ Անունն է գործածում, անգամ նշում են Ները, եկեք կարդանք Հովանու առաջին քարական թուղթը երկրորդ գլուխ եւ 18 համար Որթյակներ վերջին ժամանակն է, ինչպես լսեցիք, ները պիտի գա եւ արդեն շատ ներեր եկած են, դրանով կիմանանք, թե վերջին ժամանակն է։ Շատ ներեր եկած են, նայ վ 22 համարը կարդանք։ Ամենով որ կուրանա որթին, անիկա հայնալ չի ընդունի։ Բայց նա որ կընդունի որթին, Անիկա հայրնอัล կընդունի։ Ո՞վ է ստախոս, եթե ոչ նա, որ կուրանա թե Հիսուսը Քրիստոս է։ Անիկա-ն երը, որ կուրանա հայրը եւ որթին։ Ուրեմն, ի՞նչ ենք հասկանում սրանից։ Եվս երկու ամաներ կա, կարող ենք տանը կարդալ 4 գլուխ երկրորդ 7 համարները Հովանու առաջին ընդհանրական թղթի եւ երկրորդ ընդհանրական թղթի առաջի գլուխ 7 համարը Հովանես Առաքյալի գրության ամբողջ նպատակը սա է որ ների հոգին դարեր իвір գործել է մի եւ միջեր մեր դարաշրջանում գործում է շատ ներերեն ելած դարերի ընթացքում ելել են այդ писիները հայոց պակված værքը հայոց ցեղասպանությունը կարող ենք ասել այդ ժամանակվան ներերի ձեռքով եղավ 19-րդ դարի վերջում սուլտան Համիդ 20-րդ դարի սկզբին երիտ թուրքեր ապա համաշխարհային երկրորդ պատերազմի ժամանակ հիտլերը միլիոնավոր մարդկանց սպանեց ստալինը իր Պաշտոնավարման տայներին միլիոնավորների կյանքերը խլել։ Սրանք բոլորը առանձին-առանձին ներեր են այն իմաստով, որ ների սատանայի հոգին ամբողջությամբ նրանց մեջ գործել է։ Ների անձի վրա ձևավորված կարծիքներ կան, ոմանք ասում են, որ կաթոլիկ պապերը եւ կաթոլիկությունը հանդիսանում են հենց ները, որովհետև, որովհետև շփատ օրը դարձրեցին គիրակի, այսինքն այդ օրը փոխեցին։ Այն որ կաթոլիկ ጳպերը մահացու պայքար են մղել ճշմարիտ քրիստոնյաների դեմ եւ պատճառ են դարձել հազարավոր քրիստոնյաների մահվան։ Սակայն ես կomitպես դիասենք, որ շաբաթ օրը երբեք kiraki չի դարձել եւ դրա պատճառով նրանց մեր, ներ ներ անվանելը անմտություն է, է շաբաթ օրը աստծու եւ իսրայելի միջև կատարված ուխտ էր Ելից 31-րդ գլուխ 12-ից 17 համարները քարթակ ձես շատ པարս կլնի այդ բանը մեկ շաբթին kirakin Հենց սկզբից է եղել աշակերտների ժամանակվանից եւ բազմաթիվ տեղերում հանդիպում ենք մեկ շաբկի օրը աշակերտները հավաքվեցին տիրոջ օրը, կիրյակի տիրոջ օրը։ Ինչպես Տեր Հիսուս անժամանակվա կեղծավոր փարիսեցիներին այփանեց այն բանի համար, որնակ ցույց որ են տալիս, որ շափատը սուրբ են փահում, բայց իրականության մեջ չեն փահում։ Ներկայիսել այդ դիսի Գեղձավորներ կան, ովքեր որ շփաթորված ջատագովներ են հանդիսանում, շփաթը սուր պահելու եւ գիտենք, բոլորովին էլ չեն паում։ Ոմանք կարծում են, որ ները համաշխարային իշխանության համակարգ է։ Սակայն Բնաբանը, երբ որ կարդացինք, շատ པարծ եղավ, որ ները ինքը անznավորություն է։ Ները Սատանան ինքն է Մալմնով հայտնված եւ սատանայի ամբողջ էությունը նրա մեջ է Աստծո բոլոր գործերը սատանան փորձում է կրկ նորինակել իր параգայի համար ասենք կապկել ինչպես որ աստված իր ворթու համար հազարամյա <th> իշխանություն պատրաստեց նույն կերպով է սատանան իր ворթու հակա Քրիստոսի ների համար պատրաստում է թակավորություն 7 տարի երկ 地 վրա թե դե այն 7 տարի է թե 3.5 տարի է ինչպես ոմանք են կարծում քիչ հետո այդ մասին կխոսենք Աստուծո խոսքը ինչպես է բնութագիր է տալիս ներին հակա Քրիստոսին եկեք դিমենք Դանիելի մարգարությունը 7-րդ գլխի մեջ Ազգերի թակարություններն են ներկայացած։ Եվ Դանիելի Տեսիլկե Գապել հրեշտակապետը մեկնեց բացատրություն տվեց։ Եկեք կարդանք։ Ուրեմն Դանիել 8-րդ ու գլխի 23-ից 26 համարները կարդանք։ Անոց թակարության վերջը, երբ ամբարիշտները իրենց ամբարիշտության չափը ցնեն, ծնդերես եւ խորագետ թակավորը պիտի ելլե, անոր իշխանությունը պիտի զորանա, բայց ոչ թե իր զորությունով, որով իրենը չտրվեց իրեն, ունա ահա որ ավերներ պիտի գործե եւ իր կատարածների մեջ պիտի հաջողի, պիտի կորցանե զորավոր մարտիկը եւ սուրբերի ժողովուրդը սրանք մեծ նեղության շրջանի այն սուրբերն են ովքեր որ պիտի հակարակվեն ներին իր խորամակության պիտի հաջողի իր նենգավոր ճանապարհների մեջ եւ իր սրտի մեջ պիտի հբարտանա եւ խաոցյան մեջ շատերին պիտի կործնե եւ իշխանների իշխանի դեմ պիտի դնե պիտի պայքարի Քրիստոսի դեմ բայց առանց ձերքի պիտի կտրվի Իրիկուն եւ արտոวรร տեսիլքը որ ծուցվեցավ ճշմարիտ է Բայց դուք տեսილքը փակե, քանզի վերջին օրերի համար է։ Դանիելը տեսավ, բայց այդ տեսիլքը այս ժամանակաշրջանի համար է։ Հետևաբար փակի քնքնքի։ կն, Իսկ ինչ էր տեսել։ Հետևյալն է, որ նեկեմյուսին հաջորդող թագարություններ։ Նաբուկոդոնոսորը սկսում է Բաբելոնի իշխանությունը, որին հետևում է բարսից մարած թակավորությունը, ապա հունական դրանից հետո գալիս է հռոմեական իշխանությունը, սրանք այն արցանն են, որ ազգերի դարաշրջանն են ներկасնում եւ հռոմեական իշխանությունը բաժանվեց երկու մասի՝ հռոմեական եւ բյուզանդական դարցանի երկու ոդքերն են գալիս են եւ համալրում են ոդքի մատները 10 մատները սրանք խորտանշում են եվրոմիությունը ապա ինչ տեղ ունեցավ լրից մի քար կտրվեց եւ եկավ ու արցանի ոդքերին հարվածեց եւ այդ արցանը ճարտուփշուր եցավ եւ այդ քարը մեծ լեր դարձավ քրիստոսի թագավորությունը իշխանությունը որ դրանից հետո պիտի գա։ Ուրեմն կարդացինք՝ բնութագիրը ինչ-որսի մեկը պիտի լինի, ները՝ Պանդերես։ Ումենաս ուն Պանդերես, ով որ իր ասացին է, մի չև վերջ ուզում է անպայման իր ուզածը իրականություն դառնա։ Խիստ խորամանկ նենք մեկը պիտի լինի նա։ Երկրորդ Թեսաղոնիկեցին 7-ի մեջ երկրորդ գլուխ եւ երրորդ համարում ուրիշ բնութագրում է տրված մեղած մարդ, այսինքն մեղքի մարդ, մեղքը իր էությունը եւ դրանով վարակել է մարդկաց։ Անոնության worth-ի, այսինքն իր ամեն բաները անոնություններ պիտի լինեն։ Ճիշտ որ սատանայի worth-ին է like father like son, ինչպես անգլենով ասում են, ինչպես հայրը worth-ին էլ այդպեսին պիտի լինի։ որ քթից ընկած սատանայի worth-ին է։ Դանիելին մարգարության մեջ Նայev կարդում ենք հետեւյալը։ Խորթապատկերը կան ների։ Դանիել 11-րդ գլուխ 36-37 համարները։ Այն թակավորը իր ուզածը պիտի ունեն։ Անտիոխոս Եփիֆանես թակավորն է, եւ զինքը բոլոր աստվածներից վեր պիտի ճարցացնի։ Եվ պիտի մեծացնե, եւ աստվածների աստծո դեմ սոսկալի բաներ պիտի խոսի ու հաջողություն պիտի գտնե, միчём որ բարգությունը կատարվի։ Քանզի նախասամանվածը պիտի գործադրվի, թե այսպես պիտի վարվի, բայց իր աղջյանը կա։ Նա իր հայրերի աստվածների մասին պիտի չմտածե։ Ոչ էլ կանած ցանկությունների մասին, այլ կերպ ասած պիտիլնի համասերամոլ Որևէ աստված պիտի 안տեսե, քանզի ինքը իրեն ամենից մեծ պիտի համարե։ Այսինքն՝ մեկը, որ իրեն աստված է պատկերացնում ու ներկանում, որևէ այլ աստունակ ընդունի, բոլորովին։ Ուրեմն Անտիոխոս Եփեֆանեսը խորթա պատկերն է ների՝ ի դեպ Անտիոխոս Եփիֆանես։ Թարգմանաբար նշանակում է God Manifested, Աստված հրճակված, հայտնված։ Հայտնություն 13-ը կարդացինք։ Լեցուն նյութեր կան այնտեղ։ Առաջի համարում ներից դուրս գալու վալն է, որterից պիտի դուրս գա։ կա. 10 եղջուր, 10 թագեր, վերա- վերաձռված հռոմեական կայսրությունն է սա։ 1993 թվականին հիմքը դրվեց ევրոմիության։ Առաջի 10 երկրները ամբողջացրին ევրոմիությունը, որից հետո այն սկսեց ընդլայնվել, ներկայիս 27 անդամ ունի ევրոմիությունը, եւ շատ ու շատ երկրներ կան, որ դիմած են անդամակցության, ի վերջո նրանց էլ պիտի գրավեն այդ գործընթացի մեջ եւ պիտի գա մի ժամանակ, որ ամբողջ աշխարը մեկ պետություն պիտի լինի, գլոբալիստների երազանքն է սա, այն պիտի իրականանա։ Հայտություն 13-րդ գլուխ եւ 2-րդ հոդարում ները գազանը մամնավորումն է ազգերի իշխանության։ Ինչ էլ գրված, կարդացինք։ Նման ըն զայրույցի lepardy Սա հունաստանն է Դանիել 7:6 Արջի ոտքերի պես པարսից մարած <th>ակավորություն Դանիել 7:5 Տեսնումեք հայտնության գիրքը եւ Դանիելը մարգարեությունը զուգայրաբար են գնում եւ մեկը մյուսին լրացնում են Իր べるան առյուցի べるանի նման սա Բաբելոնն է Դանիել 7:4 Այլ կերպ ասած Դրանց բոլորի հավաքական զորությունը ները իր մեջ պիտի գրի։ Երրորդ համարը։ Եկեք ի քարթան երրորդը մեկ անգամ եւս հետեւյալն է ասում։ Նրա գլուխներից մեկը մահուճապ վիրավորվածի պես էր, բայց անոր մահացու վեր կառողացավ եւ բոլոր երկիրը գազանի վրա զարմացավ ինչը նշանակում մահու չափ։ Սա նշանակում է, որ մեռավ։ Եվ բոլորը իմացան, պիտի իմանան, որ մեռավ եւ հարություն պիտի առնի։ Ինչ երևույթ է, սա ինչու էս բանը կատարվի, պիտի կատարվի, ինչպես որ Հիսուս մեռավ եւ հարություն առավ, այնպես էլ Ները հակա Քրիստոսը պիտի ունեն այս زورությունը ներնելու հարություն արնելու, եւ հարություն մարդ, առնելու։ Եւ մարտիկ պիտի ժամանան գերբնական մի երևույթ է, որպէս Աստուած պիտի ընդունեն եւ ները պիտի սկսի ճաշտվել։ Ապա ցույց կարդացեք 4-րդ համարը, 8-րդ համարը, 15-րդ համարը, հայտնության 13-րդ գլխի։ Այսինքն ով որ ներին, որպէս աստուած չընտունի, նրանց սպանել պիտի տա։ Իսկ աստուած կոչվելու նախադրյալները ինքը արդեն պատրաստում է կատարած իր բոլոր հրաշքները պիտի մարդկանց համոզեն, որ այս հայտնված անznavorությունը ինքը աստուած է։ Հերաները պիտի խապվեն, ները որպես հрья պիտի հայտնվի հրաման պիտի տա իրենց երազած տաճարը որ քրիստոսի թվարկության 70 թվին հրոմեացիների կողմից քանդվեց որ միչեավորս նրանք երազում են այդ տաճարը ունենալու ների հրամանով 3 ամսվա մեջ հնարավորությունը կսարքելու բոլոր քարերը տաշված են համալակված են 3 ամսվա մեջ այդ տաճարը պիտի կառուցվի Քրիստոսյաների համար ընդունելի պիտի լինի որպես Քրիստոս։ Որ քրիստոսյաներն են սրանք՝ անվանական, տեսանելի եկեղեցու, առասպելական քրիստոսիաները։ Որպես Քրիստոս պիտի ընդունեն։ Նաև Պարսիկների համար նա պիտի ներկանա որպես Մահդին՝ իրեն սпасված, եւ ավելյան կրոնների մասնավոր հնդկական կրոնի հետևորդների համար եւ այլն որպես ավատար։ Այսինքն աստված հայտնված իրենց մեջ։ Բոլորի համար ընդունելի մեկը պիտի լինի։ Այնպիսի հանճարեղ մի ազնվարություն պիտի լինի, որ պիտի կարողանա բոլորին գոհացում տալ։ Թակավությունը 7-ի տակ պիտի լինի։ Կարդանք Դանիելի մարգարության 9-րդ գլխից եւ 27 համարը։ Ու յոթնակ մեշชาտերի հետ ուխտ պիտի հաստատեն։ Եվ յոթնակի մեջտեղը զոհն ու պատարակը պիտի դադարեցնեն։ Հերաները 3.5 տարի իրենց զոհերը պատարակները պիտի անեն եւ պիտի ուրախ լինեն, որ իրենց հայրերի աստվածը հայտնվել է մեսիանը եկել։ Ու աւերողը Պորտուցյան տաճարի վրա պիտի լա միչեվ որ ավերվացի վրա նախասամանյալ կորուստը ཐապվի։ Այս բարերը մի քիչ դժվար պիտի լինի մի քանի բարերով արտահայտելու։ Դանյելի 77-նյակները կան 7-յոթնյակ 77 եւ 62-յոթնյակ։ Այս յոթնյակը ների թակարության վերջին յո, վերջին 70-րդ յոթնյակն է։ Եվ այդ կապակցությամբ կարոզախոսություն ունենք Դանիելի 77-նյակը, որի մեջ ամենայն մանրամասությամբ ներկայացված են ավերմունքի պղծությունը եւ թե ինչեր պիտի իրականանան։ Նրանք ովքեր հետաքրված են, կարող են լսել այդ կարոզախոսությունը։ 3.5 տարվա մեջ առաջի 3.5 տարվա մեջ աշխարի խարխլված դանդեսությունը զարթոնքի պիտի հասցնի պիտի բարգավաճի ամենուրեք աշխարի բոլոր անկյուններում խաղություն պիտի հաստատի եւ այնպիսի կոնֆլիկտային իրավիճակներ, չլուծվող հարցեր, որ ներկայիս ծառացած է աշխարի արխիվ, ամեն ինչի պատասխանը նա պիտի տա Եվ երբ կոմանի գողնակություն պիտի լինի, այդ թվում նաև Իսրայել-Պաղեստին չարտчерկված այսպես տասնամյակներ շարունակ այս ճշնամտությունը շարունակվող եւ պայթյունա վտանգ միշտ արևելքում, պայթյունա վտանգ մի հարց է սա, լուծումը պիտի տրվի։ 3.5 տարի հետո, ահա թե ինչ պիտի տեղի ուննա, գարտում ենք քեսաղունիկեցիներին գրած առաջին նամակում հինգերորդ գլուխ 3-ից 5 համարները երբ ասելու լինեն թե խախություն եւ ապահություն է այնատեն կորուստը հանկարծակի նրանց վրա պիտի հասնի հողի երկունքի պես ու պիտի ճազատեն բայց դուք եղբայրներ խավարի մեջ չեք որ այնօրը այն գողիը պես ձեր վրա հասնի վածունզի դուք ամենքը լուսավորթիներ եք եւ ծորեկվավորթիներ եք այսինքն ճշմարիտ բոլոր քրիստոնյաները պետքություն ունեն վախենալու, որովհետև ներ ների իշխանության ժամանակ նրանք այլևս այստեղ չեն լինելու։ Կանիցս ասել ենք, մեկ անգամ եւս կրկնենք, որ մեծ նեղության շրջանից առաջ Քրիստոսի եկեղեցին պիտի հափշտակվի։ Ինչտեղ որ Խանգարում է ների հայտնվելուն երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխ 7-8 համարները այն պիտի մեջտեղից վերծվի եւ դա եկեղեցին է Սուրբ ոգին մեծ նեղության շրջանին պիտի մնա եկի վրա որտեւ այն ժամանակ հավատացողները եւ փրկվողներ պիտի լինեն Հովանես Սարաքյալը տեսավ այդ մեծ բազմությունը եւ հարցրեց ասելով. Ովքեր են սրանք ճերմական դերսներ հակած եւ նրան պատասխանը տրվեց. Սրանք են մեծ նեղությունից եկողները, ովքեր որ ներին հակարակեցան, այսինքն հաստացան, որ սա կեղծ Քրիստոս է եւ նրան երկրպագություն չարեցին, այդписիները մահվան միջոցով է որ պիտի փրկվեն եւ հարություն առնեն։ Հայտնության 3 գլուխ 10-համարում Ֆիլադելֆիայի եկեղեցուն տրված խոստում կա, որ նեղության շրջանից քեզ պիտի ողեմ, ոչ թե դու քուղդդ պահեցիր, դու հավատալիմ գտնուեցիր, իս Ֆիլադելֆիայի եկեղեցին եկ եղբայրասիրության, ավետարանչության եկեղեցին եկ է, որ այն ժամանակվանից միչև մեր օրերը գոյատևում է զուգահեռաբար լաուդիկե եկեղեցու Երբ որ Ները հայտնվի այն ժամանակ եկեղեցին երկնքում Գառնուկի այսինքը Քրիստոսի հարսանյաց հանդեսին պիտի լինի։ Կոճունքին հայտնություն 19-րդ գլուխ 8-9 համարներ եւ Երանելի են բոլոր նրանք ովքեր որ ղarnuki կոճունքին հราวիրված են եւ այդ հราวերը ընդունել են, ներկա պիտի գտնվեն։ Իսկ եթե մեկը ների կնիկը վերծրեց, վերչացավ, վերչացավ, այլևս նրան փրկություն չկա։ Ների կնիկ գազանի դրոշ այս ամեն նույնն են, որովհետեւ երկրպագելով է որ այդ կնիկը պիտի ստանա, Հետևաբար, իսկ կամքը պիտի հանձնի ներին, որպէս Աստուած, որպէս Փրկիչ, այլ եւս ինքը պիտի լինի կամազուրք։ Պիտի դառնա ների ստրուկը։ Դարթանք Հայտնություն 14-րդ գլուխ 9-ից 11 համարները։ Անո ջեդևեն 3-րդ հրեշտակ մնալ եկավ ու մեծ զայնով սաւ ով որ գազանի uanors падկերին երկրպակությունն է եւ դրոշմի ճակատի վրա կամիջ зерքի վրա ընդունի անիկա սոս սրտմտության գինից պիտի խմէ որ անխառն լեցված է անոր բարգուցյան գավաթի մեջ ու կրակով ու ծծումով պիտի տանջվի սուրբ հրեշտակներու արխիվ եւ գառնուկի արխիվ Անոնց տանջանքին ծուխը պիտի լէ հավիցյանս հավիտենից եւ ծորեկ ու գիշեր հանգստություն պիտի ճունենան անոնք, որ գազանին եւ աներ, անոր պատկերին երկրպագություն կնեն եւ անոր անվան դրոշմը կըntունին։ Հոսես Սուրբերի համբերությունը, որոնք Աստուծո պատվիրանքները եւ Հիսուսի հավատքը կը պահեն։ Նրանք ովքեր որ հակադարձեն ներին, պիտի սպանվեն, իսկ ովքեր որ այդ կնիքը ընդունեն, նրանք պիտի ներեդ մի ասին սատանայի հետ միասին ծծում բոր արված գրակի լճի մեջ գնան ուրեմն բերեք զուգայր անցկացնենք ինչպես որ մեկը Տեր Հիսուսին սրտած ընդունում է որպես աստված որպես Տեր իր մեղքերն է խոստովանում եւ սուրբ ոգին ստանալով աստծո worth-ի է դառնում Եպեսացից առաջի գլուխ եւ 13 համար երբ լսեցինք ճշմարտության խոսքը մեր քրկության ավետարանը որին հավատալով սուր խոստացial սուր հոգու կնիկով կընկվեցին որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է այդ նույն ճեվով մեկը երբ որ ներին ընդունում է, նրան երկրպագում է, դառնում է նրա սեփականությունը, այդտիսին ալևս փրկություն չկա։ Շտապում եք, շտապում եք գիտեմ, հասկանալի է, եւ պիտի ը այդ հարցն էլ քննենք ու այդտիսի բազմաթիվ հարցումներ տրվում են իսկ ներկայիս ցավալվող գործընթացները մարդկանց ճիպ դնելը միթե դա գազանի կնիքը ընդունել չէ պատասխանը ոչ է միանշանակ ոչ է այդ մասին նախավերջին քարոզախոսության մեջ խոսեցինք բայց անկես լինենք ամեն Անցի ըմբռնուղականությունը անձ նույնը չէ։ Եվ սա քննա դատաբար չէ, որ ասում ենք։ Մարդուն այդքան է տրված, այդքանն է կարողանում հասկանալ։ Ընդունելի է, հարց չկա։ Սակայն երբ որ այդ պիսիները, որոնց աստոխոսքը նկարագրում է որպես կատնակերներ, այսինքն Հիմնավոր, հոգևոր, գիտելիկներ չունեցողներ, երբ որ հակադարձում են, վիճաբանում են այս նյութերով, քննում էստեսնում դիմացին այդ բոլորովին դատարկ է սուրբ գրքից, սակայն վիճաբանությունները անում, որովհետև, «ա, մեկ իրեն մի բան է ասել, ինքը անպայմանորեն երկու ոդկա մի կոշիկի մեջ դրած ըտնում է իր ասածի վրա»։ Այդպիսիներին ասում ենք, «հագիս տեղները նստեք»։ Մի բան չգիտեք, խոնարհություն ունեցեք սովորելու, ոչ թե հակադարձելու։ Մարտկցանը чип դնելու գաղափարը նոր բան չէ, սիրելներ։ 10 տամյակներ առաջ արդեն 2000-ի սկիզբներին Montex ընկերությունը սկսեց чиպեր արտադրել հատուկ պատվերեր տրված, որ աշխարի բոլոր մարտկանց համար чиպեր պատրաստվեն, այլ ինքը, այսինքն միլիարդավոր чиպեր։ Եվ այն մարդկանց պիտի ներկасվեր, որպէս շատ օգտակար մի բան։ Այն պէս որ մարդիկ պիտի հոշարությամբ ընդունեն այդ чиպը։ Ինչ էին ներկасնում, որ ալևս պետք չունես դրամապանակ պահելու, որտեւ чиպի մեջքով բոլոր տվյալներդ կան անձնական, ալևս պետք չունես կրեդիտ քարտ գործածելու ըը որը բան երբ որ գնեցիր բանկային քո հաշվից դուրս կգա եւ գողանալը գողություն կատարելը կբացառվի երբ որ դրամապանակ չունես մոտը գողը քեզնից ի՞նչ պիտի գողանա եւ նաեւ չիպի մեջ կլնի քո արյանդ խումբը ասենք եթե մի ավտո վթար պատահեց եւ դու անգիտակից վիճակի մեջ ես վարկյանական սկան անելով կհասկանան քո արյանդ խմբի ինչպեսի լինելը եւ քեզ արուն կներակեն կամ բժշկական օկնություն ցույց կտան այդ կարճ ժամանակը գործածելով թերևս քու կյանքդ պիտի փրկեն մարդիկ պիտի սա գնան դեն որպես հրաշալի մի բան Ա, եւ նաեւ եթե որևէ մեկին առևանգեն անմիջապես նրա գտնված տեղը գտնեն եւ աշխարհը ուզում են դարձնել cashless այսինքն առանց կանխիկ դրամի եւ դրանով մեծագույն հարցերն է լուծում, այսինքն ամենամեծ հարվածը դրագդիլերներին պիտի լինի։ Նրանք ովքեր որ թմբրանյութեր են տարածում աշխարհով մեկտեղ եւ կանխիկ գումարով են այդ բան անում։ Հետևաբար չի տարածվի այդ թմբրանյութը եւ յետասարդների կյանքը կխնայվի, այնպես որ իրենց べるած բոլոր հարձադրումները կամ փոյնտները բոլորն էլ օգտակար են մարդկանց համար եւ մարդիկ հոշարությամբ կարող են ստանալ դա։ Ներկայի ստեղծված իրավիճակում գլոբալիստները այս առիթը գործածում են։ Վարակույրի յետևում գտնվող աշխարի կառավարիչները, դուք շատ լավ գիտեք ովքեր են դրանք, եւ փորձում են այդ չիպը դնել, եւ չիպի մեջ պիտի դնեն այս հարուստի չի վայրսի պատվաստանյութը բայց ինձ նպատակը շատ ավելի տարբեր է եւ այս գաղափարը կամ այս ծրագիրը միլիարդատեր Բիլ Գեյցի միջոցով են շրջանառում անշուշտ շրջանառվող շատ գաղափարներ կան որ փորձում են այդ չիպի մեջ նաեւ քույն դնել, որ ժամանակի ընթացքում մարդկանց կյանքը պիտի կարճացնի, եթե մարդիկ ցերեն, շատ ավելի շուտ պիտի մանան, եւ այդ կերպով պիտի լուծեն իրենց հետապնդած կարևոր մի խնդիր, այն է աշխարհի մարդկության քանակը զգալի չափով կրճատել։ The population of the world, աշխարը մարտկանցից ազատագրել 2005 թվականից սկսած বিলգեյթս այդ մասին բազմիցս խոսել է որ մարտկության թիվը պիտի կրճատվի եւ այդ սատանային սերունդին ասում ենք այդ գաղափարը մարտկության թիվը կրճատելու սկսի քեզանից ու քո ընտանիքիցդ եթե իրապես այդ նպատակը այդ մտադրությունը կա Եվ այտով ով է Բիլ Գեյցը, որ համաθվի Ների հետ, Ների մոտ նա մի մոծակի նման է։ Ոշադրություն։ Այս чиպը դնելու կարևորությունը ինչու՞ է կայանում։ Հետևյալում, որ նրանք դրանով պիտի կարողանան մարդու տեղաշարժը հսկել։ Ո՞ր է գնում ում հետ է հանդիպում ինչ գործառույթներ է անում օպերատիվ ձևով վարկանական կարող են հավաքագրել այս կամ այն անձի նկատմամբ ինչպիսի տվյալներ որ ուզեն։ Եվ պատահական չէ, որ ներկայիս սնկի նման աճում են G5 այդ աշտալակները դեր հզոր, որի Բարձ թողած ռադիացիան շրջական միջավայրը պիտի ապականի, կանաչությունը պիտի չորացնի եւ ամենավատը մարդու առողջության վրա սարսափելի հետք պիտի թողի։ Այլ կերպ ասած, դնած առավելագույնը որ կարող են անել, մարդու ազատությունները սահմանափակելն է։ Սակայն այս ճիպի դնելու պարագային Մարդը իր ազատ կամքից չի զրկվում։ Մարդու ազատ կամքը մնում է որոշումներ կայացնելու, գործառույթներ անելու, ինչ որ ուզի։ Սակայն երբ որ ները կնիքը տնի եւ հայտնի չէ այն ճիպի ճեւով կլնի կամ ուրիշ ճեւով կլնի, այդ բaragային անձը իր կամքը հանձնում է։ Ներին դառնում է նրա սեփականությունը եւ ինքը իրեն ծծումով արված գրակի լճին է մատնում այնտեղ գնալու եւ ազատում այլևս չկա։ Ուրեմն մենք հասկանանք այս երկու իրավիճակների տարբերությունը։ Եվ ասում ենք հետեւյալը. ովաստո ժողովուրդ դու որևէ բանից չվախենաս։ Ինչ էլ որ աշխարհում տեղի են ուննում Ասո ցույլատրելի կամքի մեջ են։ Աստված իրեններին սիրում է եւ իր աչքի ביби նմանել պահում է։ Իմացիր, ները երբեւե Քրիստոսի հարսի վրա, նրա եկեղեցու վրա, որի 1 անդամը դու հավatքով դարձել ես, երբեւե իշխանություն չի ունեցել ու չի ունենալու, որտեւ գրված է։ Իմ կյանքը Երկընքում Քրիստոսի մեջ պահված է Կողոսացի 2-րդ գլուխ եւ 3-րդ համար։ Իսկ նրանք ովքեր որ քարոզելով քեզ մշտապես վախեն ներշնչում թոթապի այդ լույսը, այսպիսիներին այլևս մի լսի։ Օ՜, իրենք այնքան զորավոր են, իրենք պիտի դիմակային, բայց հասարակ հավատացյալները ներից зерքը պիտի ینګնեն։ Ինչը նշանակում որ Հավատացյալները ների ձերքից պիտի ազատվեն, իբրև թե կրակից մի չից դուրս եկած մի խանձված։ Մարգարության մեջ քանիցս նշված է այն 사տանայի համար, որ Աստուար չի նա խանձվածի նման կրակից դուրս եկած մի խանձված է։ Բայց ոչ թե այս խոսքը վերաբերում է հավատացյալներին։ Այսուհետ այն հավատացյալները, որ տկար հոգևոր կյանք ապրեցին եւ չգործացեցին սուրբ հոգու պարկեվները, սուրբ հոգու շնորները եւ չկարողացան իրենց համար երկնքում գազ դիզել։ Նրանք իբրև թե կրակի միջից պիտի ազատագրվեն, բայց դա պիտի տեղի ունենա մեծ նեղության շրջանից առաջ։ Աստված մեզ վախի հոգի չտվե ցելներ, այլ սիրո, զգաստության եւ զորության հոգի։ Երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 7 համար։ Եվ մեծ է այն հոգին, որ մեր մեջ է բնակում։ Քանզի այն հոգին, որ աշխարի մեջ է ու որ ների մեջ պիտի բնակվի, երբեք ոչինչ չվախենանք։ Ները ՀակաՔրիստոսը պիտի օկնական ունենա նվիրյալ բիրց սատանական երամյության անդամներից մեկը։ Ինչպես որ Աստված սուրբ երրորդություն է, օրտնյալ է այդ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին երեք անձնավորություն, մեկ աստվածություն, եւ Սատանան, քանի որ Աստծո բոլոր գործերը կապկում է, ինքն էլ պիղծ երրորդություն է, երամիություն։ Սատանան, որ ներկացում է որպես վիշապ, ները որպես գազան, Եվ ցուտ մարկարեն՝ բիրտ սատանայություն այս երեքը, միասին կարտանք հայտնություն 13-րդ գլուխ 11-12 համարները։ Որիշ գազան մտեսա։ Եվ սա ները չէ, այլ ցուտ մարկարեն է, որ երկրից կելեր ու գառնուկի նման երկու եղջյուրներ, բայց կխոսեր վիշապի пես։ Արտակինից շատ սիրով լեցված պիտի ներկանա բայց իր միջից սատանայական զորություններ առաջին գազանին այսինքն ներին իշխանությունը կօգտագործեր անու արչեւ ու երկիրը եւ անոր բնակիչները կստիպեր որ երկրպակություն անեն առաջին գազանին որու ಮಹացու վերքը առողճացավ ուրեմն ցૂત մարգարեն իր ցործարույթները պիտի ունենա եւ գլխավորը որ ներկасնին ներին եւ ամբողջ աշխարհն նրա երկրպագի ով պիտի լինի սուր մարկարեն։ Բոլոր կրոններից Antwerps Mecca։ Ներկայիս աշխարում մեծ թափով առաջ է գնում միջկրոնական գործընթացը խաղություն հաստատելու նպատակով հանդիպում են բոլոր կրոններից Ես եղբայրություն են խաղում, ասելով որ մենք բոլորս նույն աստծո ստեղծած ենք, մենք բոլորս եղբայրներ ենք, հետևաբար կրոնի պատճառով աշխարի վրա թող պատերազմներ չլնեն այլ միայն խաղություն տիրի։ Սակայն ինչ է տեղի ունենում։ Քրիստոնյաները, որ ներկանում են այդպիսի հանդիպումներին եւ սրանք, գիտեք, առասպելական քրիստոնյաներն են։ Այնտեղ ուրացվում է Քրիստոսը որպես Աստված, այնտեղ ուրացվում է Քրիստոսը որպես աշխարհի փրկիչ, ուրացվում է, որ Հիսուսն է մյակ ճանապարհը դեպի երկինք։ Շատերի հետակցյունը շարժված է, թե ով կլինի ները։ Եվ մարդկանց երիտասարդությանը չափ չկա։ Եվ ամենա ահա որ այն է, որ մարդիկ գելում են Եվ իրենց կարծիքը ներկасնում են որպես թե Աստված իրենց ասեց։ Աստված ինձ հայտնել է որ Ները պիտի լինի Թրամփի փեսան։ Բարձածային միած ծիծաղեք։ Թրամփի փեսան պիտի լինի։ Քանի որ ինքը հերա է։ Ոչ նա չի լինելու, ոթե Ները Եվրոմիությանից պիտի դուրս գա։ Փոքր այդ եղջյուրը որ դուրս եկավ Եվրոմիությունից ելավ Քամ, այս վերջերս այդ խոսակցությունը շատ ցավալվեց որ հավանաբար պուտինը ռուսաստանի նախագահ պուտինը պիտի լինի ները որտեվ կարողացավ այնպես անել որ մինչեւ 2036 թվականը ինքը իշխի եւ նաեւ իր մի հartzazrustneri մեջ ասել է որ մեկը պիտի հայտնվի որ աշխալի տիլակալը պիտի լինի Ոչ Պուտինը չլինելու, որովհետև ինքը Եվրոմիությանից չդուրս գαλλիս։ Եվ եթե դաստամակներ հետ գնանք, եւ Բորիս Ելցինը, եր, եթե նրան առաջ չմղեր, թե Պուտինը խիստ խորամակ մի ազնվարություն է, բայց հançարեղ մեկը չի։ Եվ եթե այդ իրադարձությունները տեղի ունեցած չեն։ Պուտինը ներկայիս Թոշակի գնացած 1-ը կներ ոչ մոք նրա մասին անգամ չերիմանա։ Հապա Ամերիկայի նախին նախագահ Բարակ Օբամայի մասին էին այդ բաներ խոսում։ Ո՞մակը պնդում էին ուղակի ասելով որ նայ է Օբաման պիտի լինի ները, որովհետև Աստված իրենց ասել է որ Օբաման է։ Նրա պաշտոնավարման ժամանակաշրջանը ավարտվեց եւ նա չեղավ ներկայիս մեկ ուրիշ շրջանառվող գողապար, գիտեք, սոցցանցերի մեջ այնքան աղբ կա։ TF հոկեվոր բաների մասին են փորձում խոսել, բայց մարդիկ իրենց կարծիքը ներկայացնում են, որ պես թե աստուկ կողմից տրված կարծիք։ Եվ քանիստերից դիմեցին ասելով՝ արդյոք ները պիտի դուրս գա Թուրքիայից եւ պիտի լինի մուսուլման։ Քիչ առաջ Սուրբ գրքով ձեր արժև բերեցին չափանիշները։ Որ պիտի համապատասխանեն ների աշխար գալուն, պիտի դուրս գա Եվրոմիությունից, ազգությամբ հրյա պիտի լինի, եւ եթե ուզում եք մյուսն էլ կցել, համասերամոլ պիտի լինի։ Այսքանը։ Ոչ ոք չգիտի, ով է նա, մի չէ որ նա չհայտնվի։ Պիտի լինի հançարեղ մեկը։ Սակայն այդ հançարը ոչ թե մարդկության համար պիտի ծառայեսնի, այլ այսին, այլ մարդկության դեմ մարդկության դեմ սատանայի ամբողջ լեցունությունը պիտի իր մեջ լինի բացարիք խափեփա միանձնավորություն ան երևակայելի նենք արյան ծարավ ունեցող ու միջից խիղճ ասված բանը պիտի բացակայի աստված ի սկզբանե ամեն մարդու մեջ անտեսանելի մի դատավոր օրգան է դրել որ կոչում է խիղճ այդ անznավորությունը ները նրա մեջ խիղճ օրգանը չպիտի լինի ընդհանրապես իր հոր սատանայի համար Տեր Հիսուս ասաց հետեւյալը Հովանու 8-րդ գլուխ 44-ը նա սկզբից մարտհասpanեր ահա ները երբ որ հայտնվի իր հոր պատվերը պիտի կատարի մասայական ովքեր որ, որ իր դեմքը հակառակվեն, ովքեր որ իր կնիքը կմերժեն, իրեն երկրպագելը կմերժեն։ Եթե որևէ մեկը Տեր Հիսուսին իր կյանքի մեջ որպես Տեր եւ Փրկիչ ճունի, նրա թե ներքա կյանքը եւ թե ապագան վտանգված է։ Որովհետեւ հապշտակությունից հետո Այդ անznavorությունը եկի վրա մնալով Ների սարսափելի իշխանության 7 տարիներով պիտի անցնի։ Մասնավորապես վերջին 3.5 տարին սարսափների սարսափ պիտինի երկրի վրա։ Ուզում ես մնաս։ Ուզում ես որ Ները իր կնիկը քո վրա դնի եւ դու դառնաս կամազուրկ իր սեփականությունը, որից հետո էլ գնաս ծծումով արիված գրակի լիճը։ Կարծում եմ ովև է խելահաս մարդ, այո, չի ասի եւ անպայմանորեն ոչ կասի։ Բայց որปիսի այդ ոչը իրապես ոչ լինի, դրա համար դու մեկ այլ ընտրություն պիտի անես Տեր Հիսուսին։ Աշխարի փրկչին, աշխարի ստեղծիչին, որ ինք և քեզ համար աշխարը եկավ։ Մեր մեղքերը անարք մავան խաչի վրա իր վրա վերցրեց։ Մեզ համար մեռավ եւ մեզ հավիտենական կյանք տալու համար հալուցն առավ եւ հավիտյան կենթանի է եւ ասաց ով որ ինց հավատա թեւ մեռնի պիտի ապրի։ Մեկ քայլ, մեկ որոշում Հիսուսին ընդունի քո կյանքիդ մեջ։ Նա խոստովանի քո մեղքերդ։ Հաճախ հարցնում են՝ ում աճի պիտի գնանք խոստովանը, ո՞րը մեկի աճել մի գնա։ Քո սենյակդ մտիր, ծածու քո անկյունդ։ Եվ առանձնացիր եւ, և Տեր Հիսուսին խոնարհաբար կոկյանքիդ մեջ հրավիրի ասելով որ ես ընդունում եմ որ դու Տեր ես, որ դու Փրկիչ ես, որ դու Աստված ես։ Խնդրում եմ ներեսին մեղքերը եւ գրվացե եթե խոստովանեք ձեր մեղքերը հավատարիմ եւ արդար ենա ձեր մեղքերին թողություն տալու եւ ձեզ ամեն անորոշունից սրբելու համար։ Կդառնաս աստծո worth-ի եւ հավիտենականության ժառանգորդ եւ Ները քո վրա երբևէ իշխանություն չի ունենա։ Արայդ քալա։ Հիմա արա, այս պահին արա եւ տերը քեզ մեծապես կորտնի։ Ների թագարությունը 7 տարի ունի տեվի սիրելներ, Վաղչանը կաթանք։ Վաղչան կա, որ ինքը բոլորովին չի ուզում լսի այդ բանը։ Սատանան եւ իր բանյակները ներկայ են, չէ՞։ Գիտեք, ամենուրեք են եւ լսում են, կաթանք։ Հայտնություն 19:20-ը. Գազանը բրնվում է եւ նրա այդ ցուտ մարգարեն, որը նրա արជև նշաններ արավ, որոնցով մոլորեցրեց Գազանի դրոշման թունողները եւ անոր падկերին երկրպակություն անողները։ Երկուսն էլ ողջ-ողջ ծծումով վառված կրակի լիճը գծվեցին։ Հավիտյան պիտի այրվեն։ Այդ տանջանքին պիտի մյանան նաեւ իրենց ապապան, սատանան 1000 տարի հետո միջ այդ հազարամյային նա գուբի մեջ կապված պիտի լինի կարթում ենք հայտնություն 20-րդ գլուխ եւ 9-10 համարները երկընքից աստծուց կրակի ճավ ու սպառեց զանոկ իս բանսարկուն որ զանոկ մոլորեցրեց սա սատանան է ձգվեց կրակի ու ծումբի լճի մեջ ու ըն գազանը եւ սուտ մարգարեն հոն պիտի չարչարվին ծորեք ու գիշեր հավիցյանս հավիտենից ահա աղջяна աստված հաղթական է ու միշտ հաղթական է եւ նրան ովքեր որ Տեր Հիսուսին են հավատում աստված նրանց ասում է մի վախեցիր դու քրիստոսի մեջ հաղթություն ունես աստված քեզ մեծապես օրտնի Տեր Հիսուս քրիստոսի շնորհք հայր աստծո սերը եւ սուրբ հոգու հաղորդությունը աստծո շօրթ այդ լինի ամեն